Բարև ձեզ, Հրազդան հեռուստատեսության եթերում լուրերի լրատվականն է։ Մեկ քննարկել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի աշխատանքային այցը Բրյուսել։ Այցի շրջանակներում այսօր մարտի 5-ին կայանալու է Հայաստանի նախագահի հանդիպումը Բելգիայի սենատի նախագահի հետ, իսկ երեկոյան Սերժ Սարգսյանը կհանդիպի Բելգիայի հայկական կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Մարտի 6-ին նախագահը կմասնակցի Հյուսիսատլանտյան խորհուրդ + Հայաստան նիստին, ելույթ կունենա Կոնրադ Ադենաուերի հիմնադրամում։ Այսօր մարտի 5-ին լրանում է Հայաստանի եւ Արցախի հերոս, Հայաստանի նախկին վարչապետ, պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի 53-ամյակը։ Այդ կապակցությամբ Եռաբլուր Պանթեոնը առավոտից բազմամարդ էր։ Սպարապետին իրենց հարգանքը մատուցելու էին գալիս ազատամարտիկներ, պարզապես շարքային քաղաքացիներ։ Վազգեն Սարգսյանի հիշատակը հարգելու էին եկել նաեւ Հայաստանի զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմը՝ պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի գլխավորությամբ։ Վազգեն Սարգսյանը 1990-ին հետմահու արժանացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս կոչմանը։ Եղել է Հանրապետական կուսակցության նախագահ, Միասնություն Դաշինքի համանախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Արցախի հերոս, Ոսկե արծիվ շքանշանի ասպետ։ Ռուսաստանում 33% քվեաթերթիկ ստուգելուց հետո Ռուսաստանի Դաշնության վարչապետ Վլադիմիր Պուտինը հավաքել է ձայների 63.5%-ը։ Այդ մասին հաղորդում է Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Երկրորդ տեղը ձայների 17.3%-ով զբաղեցնում է Ռուսաստանի կոմունիստական կուսակցության առաջնորդ Գենադի Զուգանովը։ Երրորդ տեղը վերջին տվյալներով զբաղեցնում է ինքնաառաջադրված տեխնացու միլիարդատեր Միխայել Պրոխրովը 7.23%։ Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկին հավաքել է 7.08%։ Տեխնացուների հինգյակը եզրափակում է Սպրավիդլիվա Ռոսիա կուսակցության ղեկավար Սերգեյ Միրոնովը 3.73%։ Վլադիմիր Պուտինը եւ Դմիտրի Մեդվեդևը այցելել են իրենց համակիցների ցույց, որը տեղի է ունեցել Մոսկվայի Մանեժնայա հրապարակում։ Նշենք, որ Պուտինը ելույթի ժամանակ հուզմունքից արտասվեց։ Дорогие друзья, я прежде всего хочу поблагодарить всех граждан России, которые принимали сегодня участие в выборах президента Российской Федерации. Особая благодарность, конечно, тем, кто собрался сегодня здесь, в Москве, всем, кто поддерживает нас в каждом уголке нашей огромной, необъятной Родины. Նախագահ Սերժ Սարգսյանը իր շնորհավորական ուղերձն է հղել Վլադիմիր Պուտինին Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Երևանի փակ շուկայի սեփականատեր Թիվ 1 ՍՊ-ն շուկայի տանիքը քանդում է առանց համապատասխան թույլտվության։ Այսօր ահազանգ է ստացվել, որ քանդվում է Երևանի փակ շուկայի տանիքը։ Այս առնչությամբ Երևանի քաղաքապետարանը հաղորդագրություն տարածեց, ըստ որի փակ շուկայի սեփականատեր Թիվ 1 շուկա ՍՊ-ն առանց համապատասխան թույլտվության տարածքում կատարվող վերանորոգման աշխատանքների շրջանակում կատարել է շինության տանիքի փայտաշեն հատվածի փոխարինման աշխատանքներ։ Հիշեցնենք, որ Երևանի փակ շուկայում վերանորոգման աշխատանքները սկսվել են 2012 թվականի հունվարից։ Շուկայի շենքը ընդգրկված է պետության կողմից գրանցված մշակութային հուշարձանների ցանկում եւ առանց համապատասխան մարմինների թույլտվության շինարարական աշխատանքներ այնտեղ իրականացնել չի կարելի։ Շուկայի սեփականատեր ընկերությունը ուներ թույլտվություն կառույցի ներսի եւ ստորգետնյա հատվածներում շինարարություն կատարելու, բայց վերին հատվածում շինարարության որևէ նախագիծ դեռևս ներկայացված չէր։ Շուկայի տնօրենի վստահված անձ Մարատ Ապեյանը չցանկացավ նկարահանվել եւ հստակ չնշեց, թե քանի օր է ընթանում են տանիքի իր խոսքերով վերանորոգման աշխատանքները։ Լավս նախագծի թույլտվություն չկար, չէ՞, տանիքին ցույց ձեռք տալու։ Ուրիշ ոչինչ չեմ կարող ձեր հարցին հիմա ես պատասխանել, բայց թույլտվություն ունենալ են բոլորի։ Իմ կարծիքով թույլտվություն եք կդրա։ Ինչ են կարող դա ընդունել է թույլտվություն։ Խուրիկ ջան, եթե հիմա այս պահին իզմը չկա այդ թույլտվություն։ Կամբողջնա քանդվելու թե մենակ էս։ Ոչ, ոչ, ինքը չի քանդվել, ինքը տանիքը ուղղակի փոխվում է, որ կաթում է, չռում է, ջրերի համար տանիքն է փոխվում, այնտեղ ոչինչ չի քանդվում։ Լավ, ամբողջ տանիքն է փոխվելու։ Այո, ամբողջ տանիքը պետքա վերանորոգվի։ Ուղղակի վրայի ժեշտն է փոխվելու։ Այստեղ ընդհանրապես չկա վրայի ժեշտը, չի ախր մենա, տանիք չկա։ Էսի տանիքն է եղել, տանիք համերը նոր տանիք են վերանորոգվում, նոր տանիք դնել։ Բնակիչներից մեկը, ով ևս հրաժարվեց նկարահանվել, մեզ փոխանցեց, որ արդեն 15 օր է տանիքը քանդվում է։ Հունվարի 5-ից 6-ից աշխատում են իրանք, կռիշը չէին քանդում, ներսի աշխատանքները, զիբլիները տանում էին, ինչ որ փորում էին,
բայց ես մի 15 օրա սկսել են կրիշները քանդել։ Մենք մտածում ենք մենակ էտ են քանդում այդ մասը, բայց հետո քիչ-քիչ օրեկան գնում է։ Նա նշեց, որ ամեն օր բանվորները սկսում են աշխատել առավոտյան ժամը 9-ից, ժամը 1-ից 2-ը ընդմիջում է, հետո նորից սկսում են աշխատել։ Այսօր բնակչի խոսքերով բանվորները սկսել էին աշխատել առավոտյան ժամը 7-ից, և մեր այցելության ժամանակ արդեն ժամը 2:30 էր, սակայն աշխատանքները դեռ չէին վերսկսվել։ Փորձեցինք տեսնել նաև թե կառույցի ներսում ինչ է կատարվում, բայց մեզ դարպասներից ներս չթողեցին։ Ըստ քաղաքապետարանի տարածած հաղորդագրության շինարարական աշխատանքները դադարեցվել են եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ կազմվել է արձանագրություն առանց թույլ տվության տանիքի ծածկի քանդման աշխատանքներ իրականացնելու համար։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը անդրադարձավ Հայաստանի հավաքականի երկու ընկերական հանդիպումներին։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը այսօր անդրադառնալով այս շաբաթ Հայաստանի հավաքականի անցկացրած երկու ընկերական հանդիպումներին հայտարարեց, թե թիմը առաջիկայում ցանկացած հավաքականի համար լուրջ խնդրեմ է լինելու։ Ռուբեն Հայրապետյանը ավելի շատ ոգևորված է Սերբիայի հետ խաղից, չնայած Հայաստանի հավաքականը պարտվեց 0-2 հաշվով։ Սերբիայի հավաքականը բավականին շատ ուժեղ հավաքական է եւ Սերբիայի հավաքականի հետ խաղում էին հիմնականում երիտասարդ ֆուտբոլիստեր։ Մենք փորձարկում ենք երիտասարդ ֆուտբոլիստերին, որոնք շատ ուրախացին ու ցանկացած պահի իմ կարծիքով պատրաստ են համալրել մեր ազգային հավաքականը։ Իսկ Կանադայի հետ հանդիպմանը հիշեցնենք, Վարդան Մինասյանի թիմը 3-1 հաշվով հաղթեց Սերբիայի խաղից հետո Հայրապետյանը Facebook-ի իր էջում գրել էր, թե դարպասապահ Գրիգոր Մելիքսեթյանը ստվեր գցեց խաղի վրա եւ այլևս նրան չենք տեսնի հավաքականի մարզաշապիկով։ Ռուբեն Հայրապետյանի այս հայտարարությունը մամուլում քննադատության առիթ դարձավ, թե ֆեդերացիայի նախագահը դուրս է եկել իրավասություններից միանձնյա որոշումներով մարզչի գործառույթն է իր վրա վերցրել։ Հայրապետյանը հիշեցրեց, որ տարիներ առաջ վատ ֆուտբոլի համար բոլորն իրեն էին մեղադրում։ Էդ ո՞նց եղավ, որ հիմա ես պետք է պատասխան չտամ վատ ֆուտբոլ խաղացողի, վատ մարզիչի կամ վատ մտնոլորտի, այսինքն ինչ կապված ազգային հավաքականի հետ, բոլոր հարցերի որոշողը ես եմ, պատասխանատուն ես եմ, երկե ես պետք է որոշեմ, ով կխաղա, ով չէ նաև։ Ու փորձում են ինձ մեղադրել, թե ես իրավունք չունեմ, մարզիչի գործերին խառնում եմ, այդ մարդիկ նույնիսկ չեն հասկանում ինչ եմ ասում, որ ես եմ այն մարդը, որը կարող է մարզիչ հեռացնել աշխատանքից։ Ոչ է որ մենք մեր գործն է, ես այսօր գիշերն եմ քնում եմ, արտանում եմ երկրորդ դարպասապա, երկրորդ դարպասապա եմ անընդհատ իմ գլխի մեջ։ Առաջիկա ընտրություններում Ռուբեն Հայրապետյանը կառաջադրվի մեծամասնական համակարգով, արդեն կա հանրապետական կուսակցության որոշումը։ Իր բիզնեսներով էլ ասած զբաղվում է որդին, իսկ դիտարկմանը թե բազմիցս հայտարարել է, որ ազգային ժողովն իր տեղը չէ, չի տեսնում իրեն այնտեղ, հիմա ինչու մտքափոխվեց, Հայրապետյանն արձագանքեց. Այո, ես նորից եմ ասում, ես գտնում եմ իմ տեղը, չի, բայց ես անկախ մարդ չեմ, ունեմ կուսակցություն, կուսակցության ղեկավար, կուսակցությունը որոշել է, ես որ պետք առաջադրեմ, ես հստակ կատարում եմ իմ կուսակցության ցանկացած որոշում։ Կուսակցությանը ես եմ պետք, կուսակցությունն էլ ինձ, շարունակեց Ռուբեն Հայրապետյանը։ Այս գումարման խորհրդարանում բացակայություններով աչքի ընկած պատգամավորին հարց ուղղվեց, թե ինչ օրենսդրական նախաձեռնություններով է հանդես եկել անցնող տարիներին։ Ես ինքս լավ գիտեմ, այսինքն դուք գիտեք, ես երևի աշակերտ եմ, առաջի դասարան եմ եկել, դուք էլ իմ ուսուցիչ եք եւ ինձ հարցեր եք տալի։ Գնացեք, վերցեք ազգային ժողովի արխիվից ու կտեսնեք օրենքները, կտեսնեք, որն եմ ես եղել, որում չէ։ Նույնիսկ ձեզ առասարակ աղջիկներին, երեխեքին պաշտպանելու վերջի օրենքներն եմ ես ներկայացրել, հետո չեք իմանում։ Խորհրդարան գնալեմ, օրենք գրեմ, ամեն քո համար, մեր համար, բոլորի համար, ու մենակ իմ համար չի։ Լուրերի այս թողարկման համար նախապատրաստել ենք այսքանը, ցտեսություն։